Վրաստանի կառավարության հակաճգնաժամային սոցիալական էկոնոմիկական փաթեթի երկրորդ փուլ՝ նպատակային սոցիալական օգնություն քաղաքացիներին, օգնություն ստանալու հրահանգ ինքնազբաղվածների մասին։ Ինքնազբաղված համարվում են բոլոր այն ֆիզիկական անձինք, որոնք կատարում են ինչ-որ տիպի էկոնոմիկական աշխատանք և ստանում եկամուտ, բացի վարձակալված աշխատողներից։ Ինքնազբաղված անձանց համար սահմանված է միանվագ փոխհատուցում 300 լարիի չափով։ Փոխհատուցում ստանալու համար անպայման պետք է հաստատվի, որ այդ անձը 2020 թվականի առաջին քառորդում ներգրաված էր տնտեսական գործունեության մեջ կամ ուներ եկամուտ։ Ինքնազբաղված անձինք բաժանվում են երկու կատեգորիայի. Ֆիզիկական անձինք, որոնք գրանցված են եկամուտների ծառայությունում, ֆիզիկական անձինք, որոնք ներգրաված են տնտեսական գործունեությամբ կամ ունեն եկամուտ, սակայն գրանցված չեն եկամուտների ծառայությունում։ Եկամուտների ծառայությունում գրանցված ինքնազբաղված անձանց համար փոխհատուցում ստանալն ավելի հեշտ կլինի, քանի որ նրանք չպետք է ներկայացնեն լրացուցիչ փաստաթղթեր։ Եկամուտների ծառայությունը կսահմանի մանր բիզնեսի կարգավիճակ ունեցող ձեռնարկատեր ֆիզիկական անձանց համար, որոնք ներկայացրել են 2020 թվականի առաջին քառորդում եկամուտների ամենամսյա հռչակագիր կամ ֆիքսել են շրջանառության վերահսկիչ ՀԴՄ-ով։ Ձեռնարկատեր ֆիզիկական անձանց համար, որոնք աշխատում են շուկաներում, ներկայացրել են 2020 թվականի առաջին քառորդում եկամուտների ամենամսյա հռչակագիր կամ ֆիքսվում է ամենամսյա շրջանառություն ՀԴՄ-ով, կամ տնտեսական աշխատանք իրականացնելու փաստը հաստատվում է շուկայի կազմակերպչի կողմից եկամուտների ծառայություն ներկայացրած տեղեկատվությամբ։ Այն անձինք, որոնք իրենց աշխատանքով իրականացնում են ֆիքսված հարկեր, օրինակ թոնիրներում, գեղեցկության սրահներում, ավտոդեղ սպասարկման ծառայություններում աշխատող անձինք և աշխատանք իրականացնում էին 2020 թվականի առաջին քառորդում, որը կհաստատվի եկամուտների ծառայության փոխանցված և վճարված ֆիքսված հարկով։ Միկրոբիզնեսի կարգավիճակ ունեցող ձեռնարկատերերը, որոնք չեն ֆինանսավորվում բյուջեից, անհատ ձեռներեսները, որոնք մինչև 2020 թվականի ապրիլի 1-ը ներկայացրել են 2019 թվականի եկամուտների տարեկան հռչակագիրը, կամ 2020 թվականի առաջին քառորդում ֆիքսվում է շրջանառություն ՀԴՄ-ով, եկամուտների ծառայությունը կապահովի այս անձանց հաշվառումը և մինչև 2020 թվականի մայիսի 20-ը կկազմի փոխհատուցում ստացող անձանց ցուցակը։ Փոխհատուցման ցուցակում վերոհիշյալ կատեգորիաներից չեն ընդգրկվի այն ֆիզիկական անձինք, որոնց 2020 թվականի ընթացքում փոխանցվել է աշխատավարձ, կամ այդ անձինք, ովքեր ֆիքսված են վարձակալված աշխատողների փոխհատուցման ցուցակներում, ովքեր կորցրել են աշխատավարձը։ Համապատասխան տեղեկություն եկամուտների ծառայությունը կներկայացնի գործակալությանը մայիսի 20-ից ոչ ուշ։ Միևնույն ժամանակ ցուցակում գտնվող անձինք փոխհատուցում ստանալու հնարավորության մասին հաղորդագրություն կստանան եկամտահարկերի լիազորված էջում։ Այս կատեգորիայի անձանց համար 2020 թվականի մայիսի 15-ից ոչ ուշ առողջապահության նախարարության էլեկտրոնային պորտալում կբացվի էլեկտրական հայտի ձև, որտեղ փոխհատուցում ստանալու նպատակով ֆիզիկական անձը պետք է լրացնի հետևյալ տեղեկությունները. Անուն, ազգանուն և անձնական համար, հաղորդակցման տեղեկություններ, փաստացի, բնակավայրի հասցեն և հեռախոսի համարը, բանկային ռեկվիզիտները, հաշվեհամարը։ Անձի կողմից էլեկտրական հայտը ներկայացնելուց հետո 10 աշխատանքային օրվա ընթացքում գործակալությունը հայտարարության մեջ նշված անձի անձնական համարը համեմատում է եկամուտների ծառայության կողմից ստացած տեղեկության հետ և փոխհատուցման գումարը փոխանցում անձի կողմից նշված նրա բանկային հաշվի համարին։ Այն դեպքում, եթե հայտ ներկայացնողի անձնական համարը չկա փոխհատուցում ստացողների ցուցակում, գործակալությունը այդ մասին հայտնում է դիմողին։ Դիմողը հնարավորություն ունի լրացուցիչ տեղեկություն ստանալու եկամուտների ծառայության տեղեկատվական կենտրոնից։ Այն ինքնազբաղվածները, ովքեր գրանցված չեն եկամուտների ծառայությունում առողջապահության նախարարության էլեկտրական պորտալում, պետք է լրացնեն էլեկտրական հայտի ձև։ Փոխհատուցում ստանալու նպատակով ֆիզիկական անձը 2020 թվականի հուլիսի 1-ից ոչ ուշ էլեկտրական ձևով պետք է ներկայացնի հետևյալ տեղեկությունները. Անուն, ազգանուն և անձնական համարը, հաղորդակցման տվյալներ, փաստացի, բնակավայրի հասցեն և հեռախոսի համարը, բանկային հաշվեհամարի ռեկվիզիտները։ 2020 թվականի առաջին քառորդում իր եկամուտների աղբյուրի վերաբերյալ տեղեկություններ։ 2020 թվականի առաջին քառորդում եկամուտների աղբյուրը հաստատող փաստաթուղթ, այդ թվում որպես հարկ վճարող գրանցված անձի, բայց ոչ ձեռներեց ֆիզիկական անձի կողմից տրված առաջնային հարկային փաստաթուղթ, որը հաստատում է եկամուտ ստանալու փաստը, գրավոր փաստաթուղթ, որով հնարավոր է ապրանքների ծառայությունների առաքում, գործընթացում ներգրաված
բաց կողմերին, ունի ամսաթիվ եւ ներառում է մատակարարված ապրանքներ, մատուցված ծառայության կողմերի որոշումը, ունի ամսաթիվ եւ պարունակում է մատուցված ապրանքի ցուցակը եւ արժեքը, օրինակ ակտ կնումների մասին, ընդունման եւ հանձնման, 2020 թվականի առաջին 3 ամսվա բանկային քաղվածքը, որը հաստատում է տնտեսական աշխատանքից ստացած եկամուտը, մունիցիպալիտետի կամ ուրիշ վարչական մարմինների կողմից անձին դրված որևէ աշխատանք հաստատող տեղեկանք, թույլտվություն, լիցենզիա, Վրաստանում գրանցված իրավաբանական անձի կողմից տրված փաստաթուղթ, որով հաստատվում է անձի տնտեսական ակտիվությունը կամ եկամուտը, գործակալությունը աշխատանքային խմբի հետ միասին կքննարկի ներկայացրած էլեկտրական հայտերը եւ երկու շաբաթվա ընթացքում որոշում ընդունելու համար ցուցակը կներկայացնի առողջապահության նախարարության հրամանով ստեղծված միջգերադեսչական հանձնաժողովին։ Նշված ցուցակում չեն հայտնվի այն անձինք, ովքեր գրանցված են եկամուտների ծառայության կողմից ներկայացված այլ փոխհատուցման ցուցակներում։ Հանձնաժողովի որոշումից 10 աշխատանքային օրվա ընթացքում գործակալությունը հայտ ներկայացնողին փոխհատուցման գումարը փոխանցում է դիմումում նշված բանկի հաշվեհամարին։ Այն անձինք, ում հայտը չի բավարարվի գործակալության ընդունած որոշումից, 15 աշխատանքային օրվա ընթացքում կստանան տեղեկություն կարճ տեքստային հաղորդագրության տեսքով փոխհատուցման ստանալու մերժման մասին։ Անձը լրացուցիչ տեղեկություն կարող է ստանալ առողջապահության նախարարության 1505 թեժ գծից, ով կարող է ընդգրկվել չգրանցված ինքնազբաղվածների կատեգորիայում եւ ինչ հաստատող փաստաթուղթ պետք է ներկայացնի։ Մի քանի հնարավոր հարցեր։ Շուկայում վաճառասեղանի մոտ աշխատող առևտրական անձը, որը գրանցված չէ որպես ձեռներես եւ որի մասին շուկայի կազմակերպիչը տեղեկություն չի տվել եկամուտների ծառայությանը, համապատասխանաբար այս անձը չի հայտնվի եկամուտների ծառայության կողմից գործակալության ուղարկված փոխհատուցում ստացողների ցուցակում։ Նշված անձը տնտեսական ակտիվության եկամտի աղբյուրը հաստատելու համար պետք է ներկայացնի շուկայի կազմակերպչի կողմից տրված տեղեկանք այն մասին, որ ինքը 2020 թվականի առաջին քառորդում առևտուր էր անում իր շուկայի տարածքում և մուծում էր համապատասխան վարձը։ Այն անձը, որ բնակավայրից դեպի մունիցիպալիտետի կենտրոն կամ բնակեցված վայրերի միջև ուղևորներ էր տեղափոխում և չի հանդիսանում որպես ընկերության աշխատակից, պետք է ներկայացնի հաստատող փաստաթուղթ համապատասխան մունիցիպալիտետից։ Այն անձը, ով բնակելի վայրից երեխաներ էր տեղափոխում հանրային դպրոցներ և չի հանդիսանում ընկերության աշխատակից, պետք է ներկայացնի հաստատող փաստաթուղթ համապատասխան մունիցիպալիտետից։ Այն անձը, որ իրականացնում էր ուղևորների միջքաղաքային տեղափոխություն և չի հանդիսանում ընկերության աշխատակից, պետք է ներկայացնի ավտոկայանի կազմակերպչի կողմից համապատասխան տեղեկանք և ծառայության դիմաց ստացած վարձադրությունը հաստատող փաստաթուղթ, բանկային գործարք կամ ՀԴՄ կտրոն։ Այն անձը, որը օրական վարձով էր տալիս իրեն պատկանող բնակելի տարածքը բնակարանների վարձակալման էլեկտրական պորտալների միջոցով և այլ, պետք է ներկայացնի բանկային հաշվետվություն, որից հայտնի կլինի համապատասխան ընկերության կողմից ստացած եկամուտը։ Այն անձը, որը պատրաստում էր հուշանվերներ և հանձնում հուշանվերների խանութին, կամ անձը, որը գյուղատնտեսական ապրանքներ էր հանձնում պահեստին, ռեստորաններին, պետք է ներկայացնի համապատասխան առաջնային հարկային փաստաթուղթ, գնումների ակտ, ընդունման և հանձնման ակտ։ Այն անձը, որ աշխատում էր որպես դայակ, որպես վարպետ, հավաքարար կամ ուրիշ նման աշխատանքներ, փոխհատուցում կստանա այն դեպքում, եթե ներկայացնի հարկ վճարող գրանցված ծառայություններից մատուցող միջնորդ ընկերության կողմից տեղեկանք, ըստ որի մինչև 2020 թվականի ապրիլի 1-ը կապնվել է իր գործատուի հետ։ Ցանկացած այլ անձ, ում մոտ 2020 թվականի առաջին քառորդում գրանցվում է տնտեսական ակտիվություն կամ եւ ուներ եկամուտ եւ կկարողանար այս եկամուտը հաստատող փաստաթուղթ ներկայացնել, այդ թվում բանկային հաշիվների միջոցով, դերոհիշալ 3 կատեգորիայի փոխհատուցում արտոնությունից անձը կարող է օգտվել միայն մեկից։ Խնդրում ենք աշխատողի եւ ինքնազբաղ անձի մասին մանրամասն տեղեկություն ստանալու համար դիմեք Ֆինանսների նախարարության եկամուտների ծառայության տեղեկատվական կենտրոն։